Այգակ չի փոքրիկ օthetaev utabanերը հայտնում են, որ Ստեփան Աղերտի 715 դպրոցի ֆիզիկայի ուշի ժողանության ծածարով Բաղրամյան փողոցում սպասում է ուժեղ կարկուտ եւ տեղատարափ Անդրև։ Իսկ Հեկիմեն փողոցում գտնի Պարսկա առանց ձեղումների եղանակ, քանի որ այստեղ ընդհանրապես էլեկտրական հոսանք չի լինում, իսկ մարդիկ ստիպված օգտվում են արևի ճառագայթներից։ Ալո Դադիթ, այո, այո։ Բարեկամներ, հենց նոր մեր գլխավոր օթերեւոթաբանը հայտնեց, որ եղանակը կլավան, այ, կատուն ասնցավ։ Բարեկամներ, հենց նոր մեր գլխավոր օթերեւոթաբանը հայտնեց, որ իրենց կատուն քորել է ականջի երտեւը։ Իսបាន շունագում է, որ շուտով եղանակը կլավանա, անպայման արև կգլինի։ Հուսովն <Nets> արնա մեզ հետ ա քրքիր է ինչպես է սկսում օրը, ինչպես ավարտում։ Գիտենք որ հաքեցած ռեժիմով ես աշխատում։ Եթե եթերում եմ օրը սկսվումը Վարշավի ranoցում, ավարտվում Խոհանոցում, որովհետև հաջորդ առավաճը պիտի պատրաստեմ։ Եթե եթերում չեմ, օրը սկսվում է եւ արդեն տեղակ եք, նայ վկրթության գծիեմ սպորտի նախարարությունում եմ աշխատում, սկսվում է այնտեղ եւ դarsi la porta un po' a noz շատերը գիտեն երևի որ դուք հերոստատեսություն ու մեք դեռ մանկուց հետաղքիրը ինչպես ցաքեց այդ միթքը միթքը ձեռներ թե անթանրաբես հերոստատեսությունը եւ մասնավորապես լուրերի հաղորդավար լինել էին ինձ համար մանկության երազանքեր մի անգամ պաթահական տեսա հերոստատեսությամ որ մրցույթ են հայտարարում մանկական ծրագիր կար բայց անուն չուներ թե ծavor մրցույթ են հայտարարում եւ լավագույն անոն առաջարկողը կարող է նաեւ մասնակցել նկարահանումներին մանկական ծրագրի թե այն ժամանակ եւ ցիգտե այնուամենայնիվ ունդիմել ծնողներս տանրապետ տղիակ չէին նամա գրեցի միայն գիտեի որ դիկին լուդա երջանկահիշատակ որ շատ հաճա գալիս էր այցելության իր ծնողերին մերթաղամասում էին ապրում դեկին լուդան գիտե որ աշխատում է հերոստատեսցում։ Նամակը գրեցի անուն առաջարկեցի կարկաճ եւ մի օր մտեցա դեկին լուդային ասեցի խնդրում եմ էլի փոխանցեք այս նամակը խմբագրին mm -hmm. Մելորա Բաղդասարյանին։ Տվեցի ճիշտ ասած հույսել չունեի որ մտածում էի որ շատ կլինեն մրցի թիմ մասնակիցները հույսել չունեի։ Եվ մի անգամ Ա մի երկու երեք շաբաթ անց կարկար մանկապատանեկան ճամբարում հանգստանում էի, եւ կով նկարանոց խումբը, ទីքին Մելորան Մինի տեխնիկ ձեռքին, եւան աղջիկները Արմինենալույան, Բերտան եւ ասացին, որ դու հաղթել ես, այսուհետեւ մեր ցրագրային նկարքաչի լինելու, հիմա հենց առաջին հաղորդումներ վարելու ես պատմիր ճամբարի մասին։ Եվ քանի տարեկան էի այդ ժամանակ? Դա 95 թիվն է միροպե հավեմ 10 4 10 4 տարեկան հետո արդեն ես արդեն հարցնե ինձ ցույց տա կերոստատեիությամբ հա երբ օրն էր ասացի ես ճամբարից վազելով այդ օրը հասա տուն որ արդեն ծնողներիս ասեմ որ ինձ ցույց տալու այսօր հերոստացիցով հենց հասա տուն լիլիթ ու զրանջատեցին ի վիճքից այմ արաջի նախորդումը բայց ասում որ լավ է երի մայրիկի ساتھպես այ հաստատ այդ օրը չհավատացի որ իսց են դվել գիտեն թե կտակում ես կամ ինչ որ այո եթե որոշել ենք սկսել ջամփարից ուրեմն գնանք այնտեղ տեսնենք թե հիմա ինչ վիճակ է տիրում Ես ու եքանցալ տարի ո՞նց է ընկերքում։ Բա ո՞նց։ Ինչ է ընկերքում։ Ալագազի Փեշերը։ Ալագազի Փեշերը Նինո, Փագնեմ յարիս Թեշերը Նինո, Ալագազի Փեշերը Նինո, Փագնեմ յարիս Թեշերը Նինո։ Եվ այստեղ սկսվեց, սկսվեց ես շատ մտահոգվել էի կարկաչում։ Շատ լավ այն ժամանակ հերոստատեյցյան բոլոր աշխատակիցները մեզ շատ լավ ընդունեցին մեծերը։ Դուք procès գալիս էինք անտդ կերակրում են մեզ դիկին Մելորան եւ մնացածները հետո արդեն երբ ցանող էի երիտասարդական ծրագրի համար պարոն Գասպարյանը եկավ համասարան տեսավ ինձ մտածեց որ ես հերոստատեյցյանը քիչ թե շատ ծանոթ եմ կարող եմ քարոգամանել ինչ որបាន ընդգրկվեց յերիտասարդական ծրագրում հետո մի օր պտակամի կադրից դուրս տեքստ կարդացի որ տոնայնությունը երևի նման էր այսպես պաշտոնական հաղորդագրության ինչպես կարդում եմ հիմա երևի լավ էր առաջարկեցին փորձել ուժերս լուրերում չստացվեց առաջին անգամ ասեմ Առաջին անգամ չստացվեց։ Երեք համիշարունակ գնում գալիս էինք են հարթար առությունն եմ կարտացել։ Իրտեն եսելեի հոգնել, բայց շատ էի ուզում, շատ էի ուզում։ Ա չստացվեց մի երկու-երեք տարուց հետո, երբ արդեն ինչպես միջթերուտածությունում հաղորդավարն էրի խնդիր կան, ստիպված արդեն ուիցս կանչեցի, ասացին նորից փորձիր։ Նորից փորձեցի եւ այսպես կարծում եմ ստացվեց։ Դամ փոխելով ասեմ, որ մանկությամ երազանք էր։ Այнца մար հարստատությունն է։ Ես այդ իրազանքը իրականացավ Սիրտը նուրբ է բարեկամներ Զգուշ սրտեր չկոտրեք Նալեռնային լիճը վտիտ Կարչն ետե գուзви Կիպորպրակ վեր քնորա դառն ու շերում կսուзви Սիրտը ցարչ է որ ճուղերը հատես բնից չիմանա Սիրտը կարչ է որ բնության հարվածներին դիմանա երտու կանչկա մորք հացը կանչ ոսնայ ավելի զարգացած լիներ ավելի տեխնիկապես հագեցած լիներ ավելի շատ մարդիկ աշխատային հերոստատեսցում ավելի շատ ջահելներ աշխատային հերոստատեսցում եւ ավելի շատ մարդիկ հետաքրքրված լինեին հերոստատեսցում հերոստատեսությամբ օրինակ երբ երս կարկաչ մանկապատանեկան ծրագիրն էի պատրաստում այդ երեխաներից ոչ մեկին նույնիսկ աղջկան չկարողացա ես ողևորել այնպես որ նրանցից որևէ մեկը ուզենա հերոստատեսությունում մնալ ցավոք ծրտի դա ինձ չաջողվեց Ես ուզում եմ, որ ինչպես մենք ենք ժամանակին եկել հերոստատեսություն, այսպես հիացած ենք այդ, այդ աշխարով։ Այսօր էլ ովքեր գալիս է հերոստատես, ով գալիս է հերոստատեսություն, այսպես հիանա այդ աշխարով, նվիրվի այդ աշխարին եւ մնա այս աշխարում։ Ուզում եմ, որ հերոստատեսությունը այդպեսին լինի։ Սիրահարվում մի անգամից, սիրահարվում մի անգամից։ Ճիշտ է, այսօր կենցաղը խանգարում է այդ հանգամանքին։ Աрачи ներդի մարդիկ մտածում են, ինչքան աշխատավարծը ինչքան է կամ իերիքում սկսում է այլտեղ աշխատանք փնտրել եւ համատեղել բայց ես ուզում եմ որ հերոստատեսություն այնպեսին լինի որ աշխատավարձի մասին չմտածեն, նվիրվեն առաջոտից երեք օ ապրեն հերոստատեսությամբ 12 տարի առաջ կապույտ էկրանին մենք տեսանք ինքներս մեզ եւ լսեցինք Մերձայնը՝ Բարի Երեկո, Բարեկամներ, յետերում Արցախի Տերոստատեսությունն է։ Դա 1988-ի հունիսի մեքիներ։ Հետո Տերոստատեսությունը հաստատուն քարերով մտավ Մերքենցաղ եւ դարձավ Պարտադիր Երևույթ մեր օրերի շարանում։ Եվ զարմանալի չէ որ այսօր ես եմ ասում. Բարի Երեկո, Բարեկամներ, յետերում Արցախի Տերոստատեսություն՝ ծանդղակ յերիտասարդական ծրագիրն է կա ասենք ինչ-որ իդեալ հաղորթավարի, որ ձգտում եք դրան կամ ունեք իդեալ ընդհանրապես։ Ոչ։ Ես միշտ հետեվել եմ տարբեր դրատամիջոցների հաղորթավարներին, իհարկե, գուցե ինչ-որ մեկից ինչ-որ բան եմ վերցրել, բայց երբեւե չի եղել մեկը, որին ասեմ, ես ուզում եմ նմանվել։ Հետևում եմ բոլորին, կան մարդիկ, ովքեր ինձ դուր են գալիս շատ, պրոֆեսիոնալիզմը նրանց բայց այ تنس որը 1-ի նմանվել չէ, չի եղել։ Միշտ էլ հերոստատեյցությունում կադրի պակաս, հատկապես հաղորթավարի պակաս, այի հետակրքիր այդ ձեր փորձը փոխանակում եք, ի՞նչում եք ինչ որ 1-ի հետ կամ կադրեր պատրաստում եք դուք ինքներդ։ Եթե դիմում են սիրով հիմա հիմա ես աշխատում եմ Եվայի հետ, նա էլ է կարկաչում ես աշխատում եմ նրա հետ ու մեծ մեծ հաջիկով եմ աշխատում, որովհետեւ ես տեսնում եմ որ նա շատ է ուզում, իսկ դա կարևոր եւ առաջին պայմաններից մեկն է։ Այդ ցանկությունը կա հաճելի է փորձով կիցվել, շատ հաճելի է, որովհետեւ տեսնում ես որ քեզ վստ아ում են եւ ուզում են որ դու օգտակար լինես, միշտ էլ դա հաճելի է։ Երիխաներ, իմիդիալյոց ասեմ, որ մեր Հաղորդաշարի առանձնահյուսն ձևավորելու համար կարող եք ուղարկել ձեր հետաքրքիր ու ուշներ, Իսկահամ, նկարներն ու քանդակները եւ այլ ցանմուշներ լավագույնների հեղինակներին մենք գրավիրենք մեզմոտ Իսկ հա այս գեղեցիկ նկարներն ու քանդակը մեզ է ուղարկել 7 տարեկան Սոսե Ալեքսանյանը մենք շնորհակալություն ենք հայտնում Սոսեին եւ խոստանում որ կարկա հաղորդաշարը միօր կլինի նրա հյուրը Ես միշտ ասում եմ, ես գրել չեմ կարող, գրեք, տվեք ես Կարթան։ Բայց սովորեցիք նաև գրել։ Երբ արդեն 2008 թվականին ես հիշում եմ առաջին ռեպորտաժալ ուրերուն, ահա որ խամիներ, նկարներ խմբերը չեն հերիքում, Սոֆի Հվանը դրանց գլխավոր խմբագիրը ասաց, որ դիտանես, գնացի, արեցի, ստացվեց, համի մեջն կա եւ սկսեցի անել։ Լուրագրողի աշխատանքը եւ հաղորդավարի աշխատանքը չի կարող իրար խանգարել։ Որովհետեс երբ դու նյութ ես պատրաստում, դու արդեն լերվությամբ տեղյակ ես այդ խոհանոցին։ Իսկ ասե ավելի շատ լավ կլինի, որ մինչեւ հաղորդավար դառնալը նաեւ ռեպորտաժներ պատրաստեն։ Ես հակառակն եմ արել, ճիշտ է։ Բայց դա, դա շատ ավելի օգնում է։ դու ավելի տեղկացված ես լինում։ դու գիտես ինչ ես կարթում, դու գիտես ինչպես նյութը մատուցես դու արդեն հասկանում ես թե ինչ աշխատանք է կատարվել, որเปզի դու այդ նյութը ճիշտ մատուցես։ Ես կարծում եմ, միայն օկնում է։ Միայն օկնում է այդ աշխատանքը։ Կարելի է ասել, որ դուք այսօր լրագրությամբն այս զբաղվում եք։ Այո, ես հիմա ուրիշ հարթակում արცხտայեմս ընկերությունում փորձում գյուղերում այդ աշխատանքը, ես շատ եմ սիրում։ Չեմ պատկերացրել որ երբևէ դրանով կզբաղվեմ։ Ի մի առնзнаքի հաճույք է այս պատիառում աշխվել անդդ այդ ժողովրդի հետ եւ աիցելել տարբեր յուղեր, ճանաչել երկիրը, որ թվում է թե գիտենք, բայց իրականում ա չգիտենք։ Եվ ես մեծ հաճույքով եմ դա անում։ Այդա քրկերի մարդկանց առաջին ապրումն է, եթե դες տեսնում են, միշտ էկրանից են դες տեսնում։ Շատերը ասում են, էկրանում ավելի ճաղ է, ավելի մեծ է միևնույն է ինքն ունում են, են ամենտեղ որպես հաղորդավար։ Ես ոչ մի չէ հիմա տարբեր աշխատանքներ եմ կատարել համատեղելով հաղորդավարության հետ, բայց ոչ մի չէ հիմա եթե որ զանգում եմ եւ ուզում եմ ներկայանալ, ասում եմ հերոստատեսյան ծովինարն է եւ կարծում դա եմ դա ոչ մի կամքի վերջին լինելու է այդպես։ իրեն դեպքեր, երբ եթերում հوزվել եք։ Իհարկե, դա պարտադիր պայմանն է, միջև հիմա էլ հوزվում եմ ես։ Բայց առանձնապես հիշում եմ մի դեպք, երբ արդեն Սուֆլորը կանգնեց, ես էլ ཐarsiպես թուղջունեի, որ գոնե թղթից կարթայի Տահին, եվ fence-ը ծախին մինչև մտածում էի ի՞նչ անեմ, սկզնական շրջանում էր։ Հաղորդավարականն էլ սղալքարտացի, ես հաճոք ուզում եմ ներողություն խնդրել նորագյուցիներից, այնտեղ գրված է ԳՆ Շիրինյանի ռեպորտաժն է։ Գրված է նորագյուղի հացագործները, ի՞նչ գիտեմ ինչու, անկան ու ուզվել որ քարտացի նորագյուղի հացագործները Այսօր ու այդպես էլ անցավ, այդպես էլ անցավ գնաց, չգիտեմ, որը մեկը նկատեց, բայց ես ուզում եմ հատուկ ներողություն խնդրել։ Ես սխալի հúzված եմ։ Եվ ուզում եմ հարցնել, հերոստատեյցիան ամենամեծ ձեռքբերումը ո՞րն է քո համար։ Հերոստատեյցիան ամենամեծ ձեռքբերումն այն է, որ նա մինչև հիմա կա։ Որ ստեղծվել է դժվարին պայմաններում, եւ մինչև հիմա կա, ու ես հավատում եմ, որ լինելու է ավելի զարգացած, ավելի վառ Ա... ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է ոգնենք, որ դա իրականություն դառնա, ուր շատ են քնադատում հรัสտատեսցիանը։ Շատերն ասում են, մենք չենք նայում։ Ո՞չ է դա քրքիր հաղորդ։ Դա բնական է։ Բնական է։ Բայց մենք չպետք է այսպես համակերպվենք այդ քնադատության հետ եւ ասենք, որ ինչ ուզում են ասեն։ Դա մեզ համար ազդակներ են որ պետք է լինենք ավելի լավը, որ ելի աշխատելու տեղ ունենք, որ այնպես անենք, որ ինչպես 88-ին էին էկրանների արխիվից չէին հեռանում, 89-ին նաև էկրանների արխիվից չէին հեռանում, հիմա էլ նույնը լինի։ Դժվար էր ինելո աշխարներով տեղեկատվական տեխնոլոգիաների այս դարաշրջանը, բայց պետք է անենք։ Ես չեմ կարող ծդկի վերել։ Մնայուն ես իմ արթա։ Դուք աչերի դուաշխարի գացվողն է սին արծա։ Թշնամիներ գանք կամծնեմ, բայց ճշտենք դիերք։ Ինչ չլինի դուհայիններ, հայապույին է իմ արծա։ Յուղականջուր եթերի ց առաջ սկզնական շրջանում, երբ ես խալում ե, ես լացում ե։ Հետո պահկար, որ ես չեի կարողանամ ընդունել ոչ մի քննադատություն, ոչ մի սխալ, լարվում է, հակաճառում է, բայց հետո հասկացավ, որ դա շատ ա, սխալ դիրքորոշում է, պետք է կարողանալ ընդունել այդ քննադատությունը։ Եվ առաջինը հենց դու պետք է լինես դու առաջին քննադատը։ Դու ինքդ, եթե համոզված ես, որ այդ եթե, եթերը լավ ես վարել, ուրիշ ոչ մեկը իհարկե դա էլ պետք է օբյեկտիվ լինի այդ դատականը պետք է անպայման պետք է թերությունները չի կարելի չընդունել թերությունները ոչ մեկն է կատարյալ չէ յուրաքանչյուրն իր ավոնքում ունի սխալելու բայց այդ սխալների վրա պետք է աշխատել պետք է ուղղել կատարելագործվել եթե աշխատում ես ուրեմն պետք է սխալվես Եթե չսխալվում, ուրեմն ոչ հիվանդ լ չես անում։ Շատերն են ասում, որ հերոստատեիցցիոնը մեր երկրորդ տունն է, կապված են հերոստատեիցցիանը եւ իսկապես բոլորն էլ կարծես հերոստատեիցցիան այդ հիվանդությամբ նաեւ տարապում են։ Այդ հետաքրքիր է, դու նույնպես հերոստատեիցցիոնը համարում ես քո դունը քո հարազատ մի միջավայր տարիներ առաջ ընդհանրապես այդպես էր իսկ արավոթյան արթնանում է վազում հերոստատեսցում մի կերպ է հետո գնում տուն չնայած երեխաները փոքր էին դվում է թե ավելի շուտ |"); գնա է ես այստեղ մեցած էր այստեղ եմ, եմ ձեր կերել իմ կյանքի լավագույն ընկերներին ես այստեղ սովորել եմ ժպտալ անկախ ամեն ինչից հերոստատեսցուն ինձ իհարկե տվել է հերինակություն ճանաչում Եվ ես անչափ շնորհակալ եմ ինձ հերոստատիտողերին, որովհետեւ եթե նրանք սիրեցին քեզ։ Ուրեմն ամեն ինչ կմոտ լավ է ստացվել։ Նույնիսկ չեն նկատելու քո սխալները, չեն քննարկելու, կնա, չեն քնադատելու։ Ամենակարևոր պայմանը դա է։ Հենց սիրեցին, ուրեմն ապրած էս։ Եվ այդ սերն է, որ Ավելացնում է այդ նվիրումը, գրկնապատկում է այդ նվիրումը, դու ավելի պատասխանատու ես դառնում, դու չես ունում դու չես ունում սխալվել արդեն, դու ունում ես այդ վստահությունը, որ կա, ա, ա, արդարացնես։ Այո, իմիջալոց խոսեցինք հերինակությունից, այ հանդրանում աշխատելը ինքնստինքյան բերում է այդ հերինակությունը, ճանաչումը։ Այորքանով են դրանք կարևոր քեզ համար այդ ամենը կարևոր է եւ երբեմն դա օգնում է ավելի հեշտ ապրել, թե ավելի դժվար է լինում։ Հեռնակցություն ուներս երբ է беруմ։ Եթե դու լավ ես անում քաշքա տանկ հեռնակցություն берում է, ճանաչում берում է, եթե ոչ, չի берում։ Ը յուրաքանչյուր մարդու համար է կարևոր է։ Կանանց համար ընդհանրապես, σίրում են չի, շատ ծանր կենտրոնում իշլենել։ այդ գուցե տարիներ առաջ ավելի կարևորում։ Բայց հիմա այսպես կարճաշ չեմ այդ մտքից։ Մի ժամանակաշրջան ենք եկել հերոստատ դուր որ ուից չենք հասկանում դա ինչ է։ Նոր ենք մենք արդեն հասկանում թե ինչ է հերոստատը։ Մենք այս ժամանակ ուղղակի աշխատում ենք, ասում են, էս արա անում ենք, էս մեկին նայում ենք անում, է մեկին դրոց չենք անցել մենք որպես այդպես հերոստատեսցիան դրոց որ մասնագիտական այդպես կրթություն չենք ստացել։ Այնserendi իհարկե երոստատեսցան աշխատակիցները Մեծ գործեր կատարելու համար պետք չէ լինել հանջեր կամ մետաբոլից Հանջեր Մետաբոլից Մետաբոլից Մեծ գործեր կատարելու համար պետք չէ լինել հանջեր կամ մետաբոլից ավելի բարձր պետք է պարզապես լինել նրահետ Մեզանից յուրաքանչյուրը ծվում է նախոր սերունդների հրաշագերտած ապարանքում եւ մեզանից յուրաքանչյուրը ապարտավոր է այն պաշտպանելով կառուցել։ Կառուցել թեգուզ ոչինչ եւ աստծուն հասնելը։ Բարիոր բարեկամներ։ Ձեզ հետ գրքին մենք ենք։ Մենք մեր ուրախ եւ ղarnանային տրամադրությամբ, պատկերի ու մտածմու եթերային ներդաշնակությամբ։ Ունեմ ցանկություն, երազանք հերոստատեյուսցիան հետ կապված։ Շատ նպատակներ ունեմ, շատ երազանքներ ունեմ, ուզում եմ որ դրանք իրականություն դառնան գիտեմ որքանով դա կապված կլինի հերոստատեսության հանրային հերոստատեսության հետ բայց մի番 հաստատ գիտեմ որ հերոստատեսային ժանրում եմ դալելու mm -hmm. այսինքն այն միևնույնը ներկայ է լինելու ոמן դեպքում շարունակելու եմ Զարալ մեր հերուստատի դողներին, այնպես ինչպես անում են հանրային իմ գործընկերները եւ մեր լրատվադաշտի մյուս իմ գործընկերները։ Եթե մի բան չի ստացվում, մենք ուզում ենք խոհաներ։ Որքի պահանջներ նամեն որ այնքան շատ են փոխվում, այնքան շուտ են փոխվում հերուստատեսիան արջև դրված պահանջները, խնդիրները, որ երբեմն նայev մենք ոչանում ենք։ Բայց դա չի նշանակում, որ մենք չենք կարող։ وراքի պիտի փորձենք, գրգի փորձենք, էլի փորձենք։ Այս ախտիկները ճիշտ է փոխվել են, բայց մինչև հիմա էլ ում հետ օրինակ հարցազրույց ենք, կարելի է մի հատ նայել։ Այի հիմա ես հասկանում եմ ինչ են զգում մեր ծրուցակիցները։ Հիմա ես մեծ ցանկություն ունեմ մի հատ նայելով։